Պարոն Վանեցյան, որ ասում եք կա կոմպրոմատներ, ինչ տիպի կոմպրոմատների մասին ենք մենք խոսում։ Դե չեմ ուզում հիմա մանրամասնեմ, ֆինանսական, անձնական, ֆինանսական, անձնական, ինտիմ, բոլորն էլ կան։ Փաթեթ է։ Փաթեթ։ Թող հիշեն, այդ հոգևորականները թող հիշեն, որ Նիկոլ Փաշինյանը մի մարդ է, որը օգտագործում է իր շահերի համար, իր նպատակներին հասնելու համար բոլորին եւ օգտագործելուց հետո որպես անպետք իր նետում է աղբամանը։ Այդպիսի օրինակներ մենք ունենք։ Շատ, շատ։ Մենք ունենք դատավորներ, որոնք հլու հնազանդ ծառայել են Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, որոնք կատարել են ամենակեղտոտ հանձնարարականները, որոնք անմեղ մարդկանց քաղաքական նպատակներով ազատազրկել են, այսօր այդ դատավորները կամ չկան, կամ քրեական հետապնդման են ենթարկված, նույնը լինելու է սրանց հետ։ Դե մենք նույնը լինելու է սրանց հետ։ Հայտնվելու են աղբամանում Նիկոլ Փաշինյանի օրոք, իսկ նրանք արդեն իսկ պատմության աղբամանում են իրենց կատարված արարքների համար։